Կարնանը սովորաբար սրվում են քրոնիկ հիվանդությունները, մասնավորապես մաշկային բնույթի սեզոնային սրացումների մասին զրուցել ենք մաշկաբան Էդուարդ Ավաքյանի հետ։ Դրանց առաջացման պատճառները բաժանվում են երկու խմբի։ Առաջին խումբը գարնան եղանակային պայմաններն են՝ օդի բարձր խոնավությունը, արևի ճառագայթները, ծաղկափոշին, իսկ երկրորդ խումբը ձմռան շրջանում գիրանալը և վիտամիներով աղքատ սննդամթերքի երկար օգտագործումը։ Գարնանը սրվում են հատկապես ալերգիկ հիվանդությունները, օրինակ ալերգիկ մաշկաբուրբը, մասնավորապես ատոպիկը։ Ալերգիկ, այսպես ասած, պացիենտներին խորհուրդ է տրվում նաև հնարավորինս հեռու մնալ այն վայրերից, որտեղ որ կան շատ ծաղկող, բողբոջող ծառ ու ծաղիկներ։ Արևի ճառագայթներից, օդի բարձր խոնավությունից և քաշի ավելցուկից սրվում է նաև կորյակային հիվանդությունը կամ ակնեն։ Ֆոտոդերմատոզներ, մաշկային հիվանդությունների այս մեծ խումբը ևս զարգանում է արևի ճառագայթներից։ Նման դեպքերում պետք է խուսափել արևի ուղիղ ճառագայթներից և օգտագործել արևապաշտպան քսուկներ։ Ցանկացած պարագայում, կլինի դա գարնանային սրացում, թե մեկ այլ դեպք, ու կլինի դա մաշկային հիվանդություն, թե ներքին հիվանդություն կամ ոչ մաշկային հիվանդություն, ինքնաբուժմամբ զբաղվելը ողջունելի չէ, որովհետև այն կարող է բերել բարդությունների, լուրջ հետևանքների, ու կթվա թե նույն խնդիրն է, պացիենտին կարող է թվալ, թե նույն խնդիրն է ինչ-որ անցած տարի, նախանցած տարի, բայց իրականում կարող է պարզվել ուրիշ խնդիրը, որի ժամանակ ցանկալի չէ կիրառել այն նույն դեղամիջոցը, որը նախկինում նա օգտագործել է։ Այս օրերին Էդուարդ Ավաքյանը մասնագիտական ծառայություններ տրամադրում է հեռավար, օգտվելով համացանցի և կապի անձեռաց հնարավորություններից։ Հետաքրքրվեցինք նաև, արդյոք COVID-19-ը ունենում է մաշկային դրսևորումներ։ Կորոնավիրուսը ինքը կարող է անդրադառնա նաև մաշկի վրա, չկան բայց հստակ ապացույցներ, որ դա հենց կորոնավիրուսի հետևանքով է, այսինքն պատճառը հետևանքային կապեր դեռևս հաստատված չեն, բայց ուղղակի որպես փաստ արձանագրված են կորոնավիրուսով վարակված հիվանդների մոտ նաև մաշկային որոշ դրսևորումներ։ Ու ամենահաճախը այդ դրսևորումներից դա COVID-ային ոտնաթաթեր վիճակն է, երբ որ ոտնաթաթերին, իսկ ավելի հազվադեպ նաև դաստակների, այս ձեռքերի, մատներին առաջանում են ցրտահարությանը բնորոշ մաշկային ցանավորումներ, երբեմն շատ եզակի դեպքերում նկարագրված են 1-2 դեպքեր, որը կարող ավարտվել նաև գանգրենոզ փոփոխությամբ։ Հաճախ կարող են դիտվել նաև ջրծաղիկին բնորոշ այդ բշտիկներ, ջրծաղկան նման ցանային էլեմենտներ, կարող են դիտվել եղնջացանին բնորոշ ցան, կարող է լինել պետեխյալ արյունազեղում, կարմրախտին բնորոշ ցանավորում և այլ ցանային էլեմենտներ։ Նկարագրված են այս մաշկային դրսևորումները մոտավորապես կորոնավիրուսով վարակվածների 20.4%-ի մոտ։ Մեկ անգամ ևս ընդգծենք, որ սրանք պարզապես արձանագրված փաստեր են, որոնք գոնե այս պահին հեռու են ապացուցողական բժշկությունից։